Ողջույն, սիրելի բարեկամներ, ես իմ գործընկեր Թագուհի Ասլանյանի հետ եմ, մենք այսօր ուրեմն Գառնու տեղամաս ենք Խոսրովի անտառ արգելոցի այցելելու, երեք Facebook-յան, հիմա այցելել ենք, բայց գնալու ենք Հավուտ Ստար վանական համալիրի մոտ, տեսնենք ինչա և ձեզ էլ ցույց կտանք մի քիչ բնության գողտրիկ մասերը, իսկ մեր այցելության տեսնում եք, այո, գողտրիկ բնությունը, մեր նպատակը ինչն էր եղել, երեք ուրեմն Facebook-յան օգտատեր Մարիամ Մկրչյանը, եթե չեմ սխալվում, մի լուսանկար էր հրապարակել, որտեղ աղբեր Հավուտ Ստարի տարածքներից մեկում, աղբամանի հենց կողքն էր թափրտած, հենց չէր որ ամբողջ տարածքն էր, նաև այդ հարցի շուրջ կխոսենք, թե ինչ ձև են մարդիկ իրանց պահում, չգիտեմ, օրինակ դու կհամեմատեիր խոզերի հետ, որ ոնց անենք, որ այդ մարդկանց դաստիրակին։ Չէ, եւ ինչ պետք է անել ընդհանրապես, որպեսզի մեր քաղաքացիներին ի վերջո դաստիրակենք եւ սեր-սեր մանենք բնության հանդեպ, ու սովորեցնենք, որ բնությունը ոչ թե աղտոտել է պետք, այլ մաքրել, ուտել։ Ի վերջո դա անպատասխանատվություն է նաև սեփական անձի, սեփական տան նկատմամբ, սեփական հայրենիքի, այո, երկրի, այո, երկրի նկատմամբ, ուտել։ Նույն բանն է, ինչ որ դուք ձեր տան մեջ, աղբի մեջ բնակվեք, տուն առանց մաքրելու, այդպես տարիներով աղբ հավաքվի և դուք այդ աղբի մեջ բնակվեք և ձեզ հարմարավեց գաք, նույն բանն է, ինչ որ բնության մեջ այդ աղբա անեք, ու այդ աղբի մեջ նստեք, չգիտեմ, ձեզ լավ կզգաք արդյոք, եթե լավ կզգաք, մի քիչ տարօրինակ է արդեն կասկածել է տվյալ մարդու հոգեվիճակը, որը կարող է աղբի մեջ նստել և հարմարավետ ու լավ զգալ իրեն։ Գնանք ուրեմն ցույց տանք, մի փոքր էլ այստեղ այցելուների կենտրոնը կշրջենք և կխոսենք տեղամասի պետի հետ, վերջում էլ մի հատ հարցազրույց կվերցնենք Խոսրովի անտառ արգելոց պետական արգելոցի տնօրեն Հրաչյա Հովակիմյանից։ Լույսերը գնացինք։ Շեղ օբյեկտ է սարքը։ Ուրեմն ձեռես բարձրացնում միանգամից հանումը նկարում աշխատ։ Իրպեսի նկարեմ, հա։ Բանը Սիգնեի նկարում, ասում են, հա, նկարեք, նկարեք, հիմա մոտ է ասա։ Արդեն այստեղից Խոսրովի արգելոցի տարածք մտանք, այստեղ առատ տեղումների հետևանքն է։ Այս, այս, այս ես բարձանում են, այն իլ արը մեն։ Հոտքով։ Այդ, այստեղից կալիս են, բարձանում են Հաուստար, նայի։ Այս առայետով բարձանում են, եվ կովերը, եվ մարդիկ, այդ են ձելում են Հաուստար, չեն կալիս մեն մոտ։ Ողտից գալիս են, մտնում են Գողյուրի մեջով էլ։ Ստեղ են ձկնավում ծառանդում։ Շարջում են, բայց ինչ անեն, որ ախր հինք հոգի հսկող ունեն, որ 6000 հեկտար տարածք ես, տարածքը։ Կամերան էր դրեք։ Կարենք մի պահ կանգնենք, կուզեք եթե կուզեք ստեղը։ Պային սաղին ազատեցի նրա համար, որ մաքրության համար, չէ, հիշում եք, չէ երևի, այդ որ մեկը չի ուզում մաքրություն անել։ Հարես ձեր ղեկավարն եմ, գարիս եմ, կրանում եմ ձեր դեմը, մաքրություն եմ անում, դժվար այդ մաքրությունը պահեք։ Բացայս դուրը։ Արդրուն ինչյան, դուք կներ տեղամասի պետը։ Ուրեմ Գառնի տեղամասը գտնում է Գառնի հարող տարածք անմիջապես Արագիլ տարածքը, որ բոլորը կարող են ասել, պարզը, այն կողմով Գողթ ուսող տեղամասից, Գողթից, անցերիկել են, իսկ մեր մոտ
իշերումը աղբը մենք ամեն օր, եթե չէ, ամեն երկու շաբթի, երեք շաբթի, քանի որ շաբաթի երկու են ուխտավորներ, չի լինում գնալ։ Եվ արդյոք, մեկը խմածանը, մեկը զորո հրավիրում, չի, չես թույլ տաս չի, ամեն երկու շաբթի, երեք շաբթի գնում մաքրում են, իրանք աղբը լսնում են, մենք գնում մաքրում են։ Հարգաս ուղեր կան։ Իրանք իրանց հետևից պարտավոր չեն բահավակեն։ Պարտավոր են, չեն մաքրում։ Չեն մաքրում։ Դուք գյուղերի համայնքապետերի հետ խոսել եք։ Համայնքապետերի բազմից խոսել ենք, դաժե նույնիսկ այդ եկողների հետ մեկ վիճաբանություն ունեցել, որը որ համայնքապետն է նույնիսկ դեր ունել։ Ուխտավորիք է գնացել Վիկտոր Ասկերը երկու բաժակը խաղալ։ Բայց այդ ինչ ուխտավորը, որ գալիս է խաչքարաշուր տալի, աղփաթաթում։ Խաչքարաշուր չեն դա։ Մենք մշակույթի հուշարձանների պահպանության Կոտայքի մարզի պետի հետ խոսեցինք, ինքը ասում է գալիս են նստարանի տեղ խաչքարերի վրա նստում են ու ուտում խմում են։ Հա կարող է խաչքարերի ընկածել են նստեն, բայց իշեր մեր շուրտ ալ, հա ուշեր իրա թույլ չի։ Մի հատ խաչքար շուրտված իրանք տեսել են, հետո բայց ուղել են։ Չէ, մենք էլ ենք ուղել, բայց ես իհարկե ասում ես երկար ժամանակ աշխատել եմ նաև ընդունի կոմիտեի։ Ես նաև հնագետ եմ։ Ահա, շատ բարի։ Ես նաև հնագետ եմ, բոլոր եկեղեցին նախ աշխատել եմ, նաև ինչ-որ պատմություն գիտեմ։ Մարդ կա հինգ հավատացյալը, բայց չգիտի ինչ հավատում, ոնց պիտի հավատամ։ Ես անդյամ որպես հայ քրիստոյն, բայց որպես մոլի հավատացյալ, հավատացյալ չեմ։ Բայց տվյալ հավատացյալներից հաստատ ես շատ հավատացյալ եմ։ Եկեղեցիներն եք մաքրում, եկեղեցիներ եք կառուցում, բազմաթիվ եկեղեցի են կառուցել, բեղուններ արել, մաքրման աշխատանքներ արել, օրինական, ոչ թե սեր։ Իսկ եսի մենք անընդհատ գնում ենք աշխատողներով միշտ մեզի որպես անարմար չզգանք, միշտ գնում մաքրենք, ամեն երկու շաբթի, երեք շաբթի, երկու շաբթի, երեք շաբթի։ Ինչ վերաբերում է աղբյուրը միշտ էլ էլ է, ես նկարում նայում։ Իսկ այդ օրը նաև եկել է մեր դպրոցական երեխաներ։ Հաստույն է երեկ որ որտեղի գողտիկը Գառնի դպրոցականներն են արել։ Դուք եկել եք, չէ։ Դրանից առաջ ելել է, մի օր առաջ։ Այդ երեխեքը հավաքել տալու են։ Հետո էսու հետ ակնում դասատուն իրաց դասատուն։ Հա, հաստույն։ Հա, այդ աղջիկը հասցրել է նկարի, բայց դրոց երեխեքը եկել հավաքել են։ Երեխեքի ես հարցրեցի, երեխեք ասին հա, տղամարդ աղջիկը, թե ինչ որ բաներ, խաչքարի նկար, այդ երեխեք շատ են։ Հա, այդ երեք հավաքի տալու է, դու ես եկա։ Հալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Կամո Հակոբյանի հետ եմ խոսում։ Այո։ Ձեզ լրագրող Նարինե Կիրակոսյանն է անհանգստացնում։ Ուզում եք հավոս թար գնալ։ Այո։ Մայիսի 4-ից։ Նորացեն մենք սկսել ենք շրջայցերը, բայց էլի սահմանափակ տարածքներով էլի։ Հետո ասեմ, որ ես Անձրևան եղանակներին, դեռ բարձրանալ պետք է ոտքով բարձրանա։ Եվ շատ դժվար է, արդեն դժվար է դրանց վերահսկելը, աղ կթողեն թե չեն թողը։ Բայց ընդհանրապես մենք տարիների ընթացքում միշտ տեսել ենք, նկատել ենք և միշտ ողոքել ենք հարակից համայնքների ղեկավարներին, որ թույլ չտան, որ ասենք ժողովրդը գնան ընդ քեֆ անեն, ուրախություններ չգիտեմ, գնում են քարերը տեղաշարժում են, սեղաններ են սարքում, նստատեղեր են սարքում, և դա շատ տգեղ է, էլի։ Որ հարակից համայնքների մասին է խոսքը։ Գառնի համայնքից են շատ գնում, Գողթից են շատ գնում, և ասենք ընդհանրապես շարժը շատ է, էլի։ Նույնիսկ առաջարկել եմ, որպես ասենք մեր ծառայությունից ընդեղ մոտ 20-25 հազար դրամով, չգիտեմ, 1/4-ական կամ 1/3-ական դրույքով իրանց աշխատողներից մեկը պահեն, իրանց համար հեշտ է, էլի։ Եվ ասենք ընդեղ մաքրությանը հետևեն, և այցերին հետևեն, և ասենք ուշադրնի, որ ասենք բեկորներ բան հետները չտեղափոխեն։ Ամեն դեպքում մենք վտանգը միշտ զգում ենք, ասելը շատ հեշտ է, որովհետև լրիվ ասենք մենակ սիրում են բողոք են, ասեն ես ինչ վիճակ է, բայց մեկը ասենք իրա կողք են, եթե մի հատ ասենք սիգարետի պաչկա է ակցում, չգիտեմ մի հատ տոպրակ ակցում, մի հատ չիշ ակցում, ոչ մեկը ձեռը չի բռնում, ասես ես չի կարելի։ Հենց որ ասենք կողքը տենց հեշտ է ասելը, բայց ամեն դեպքում մեծ դժվարություն է պահապանների համար մաքրությունը պահել։ Քանի հոգի է Կոտայքի բաժնում, ձեր բաժնում աշխատում։ Կոտայքի մարզում ասեմ, մենք ունենք 3208 հուշարձաններից ավելի շատ, որից ասենք մի մասը օտարված է, տված թեմի առաջնորդային կան համայնքներին, բայց 2640 հուշարձանները մենք պահպանում ենք 9 պահպանական գոտով, որից մի հոգին էլ դեռ ասենք հաստատված չի անցած տարի աշնանը,
աշխատանքը փոխեց, միջև հիմա մենք չենք կարողացել նորմալ տեղ հաստատենք։ Շատ ուրախ կլինենք, որ ոչ միայն ժողովուրդը բողոք են, այլև նաև օգնեն պահպանության աշխատանքը։ Առաջին հերթին մաքրության, հետո ասենք լինում են գանձախության դեպքը, որոնց ընդհանրապես շատ դժվար է բռնացնել տեղում, չգիտեմ, կանխարգել էլ։ Նույնիսկ ասենք այնպես ստացվում, որ շատ դեպքում շաբաթ-կիրակի օրեր են հաճախում, թե ուխտավորները, թե չգիտեմ, հետաքսած մարդիկ, իսկ շաբաթ-կիրակի օրերն են ասենք պահապանը պիտի կարողանա հանգստանա ուժերը վերականգնի, որպեսզի հաջորդ շաբաթն օրից կարողանա աշխատանքի դուրս գալ։ Խնդիրներ կան, չեմ ասում խնդիրներ չկան, ասենք տրանսպորտային միջոցը մեկնա ամբողջ մարզային կառույցում, մենք պահապանները մեքենաներով չենք տրամադրում, հիմնականում աշխատում ենք այնպիսի մարդկանց ընդունել, որոնք ունեն անձնական մեքենաներ, բայց չենք կարող ոչ վարելեկ տրամադրենք, ոչ էլ ասենք մեքենան ջարդելու դեպքում, որը չեմ ասարնենք տանք, սահմանապակ կարողություններ ենք էլի։ Շնորհակալ եմ։ Այդ աղբամանները դրել եմ ես ու պահապանության այդ մասի, Հարամանով։ Ենք դա այդ մարդը բերել ենք, իրեք հատ դրել, մեկը մեջ դրել կդին կարող երկու հատ, այն երկուսը… Պարոն Հովակիմյանից գուցե արժի երևի կափարիչներ դնել նույնիսկ բանալիով կամ չգիտեմ ինչ-որ կենթանիները չկան, չթափվրը… Չէ, բացի քիչ, լավ կլինի, բայց նման բաների համար միջոցներով… Այդ ասեմ այդ… Եվ մենակ ես խոմենակ հաուստարը չի, մենք ունենք հինգը երթուղի, տուրիստական երթուղի, ամեն երթուղ վրա մինիմում 15-20 հատ մեզ աղբամանը պետք։ Իսկ գիտեք, ես ձեզ կարող եմ ասեմ, որ Ամերիկայում կան ազգային պարկերի տարածքներ, որտեղ աղբամաններ չկան նույնիսկ, ու թույլ չի տրվում, գալիս են, այցելուների կենտրոնում նոր հաղպը թափում են։ Գիտեք, այստեղ բոլոր ժամանակներում, երբ որ գալիս են տուրիստական խմբեր մեր երթուղիների գնալու, իրենց տրամադրում ենք աղբի տոպրակներ, ասում ենք հետ գալուց բերեք, որը թողեք մեր մոտ, եւ իրանցից հետո դուք այդ աղբի տոպրակները հավաքում ենք տարածքից, հասկանալի է, այսինքն այդ հլը կուլտուրան մեր մոտ չի ձևավորված, որ մարդիկ գոնե իրանց աղբը հետները բերեն։ Հիմա մենք գնանք, այստեղ էլ է զուգահեռ սարք է, հա, այնտեղ էլ, հա, ներսում տեսա, նկարեցի Համեդ դրսում, որ չկեղտոտ են տարածքը։ Այնտեղ ուրեմն տաղավար ունենք, տուալետ, ամեն ինչ է, լույսը կա, ամեն ինչ կա, եւ այդ ճամբարատեղին հատուկ նրա համար է, որ տուրիստները չմնան գիշերեն խոսովի տարածքում, վերջում գան, որ ավելի ապահով լինի, հա, մեր աշկի դեմ, եւ տրամադրված է դրան, որտեղ չի թույլատրում ժամը 6-ից հետո տարածքում մարդ մնա։ Գեղեցկություն ա կանաչել, հա, ամենուրեք, եւ մենք Թագուհու հետ անդունդի եզրով գնում ենք, անդունդ ենք, այո, ինչ տպավորություններ ունես Թագուհի? Վախենալու ա, որովհետեւ դերեք ես նկարեմ ցույց տամ, թե ինչ ճանապարհով ենք գնում, ուրեմն այ ներծուր, արնոցը, հա, որոշ տեղերում նույնիսկ ասենք մի 2 սանտիմետր եզրագծով ենք գնում ձորն անցնում, այդպես ադրենալինա, որ ադրենալինա չէ, լավ, թափա տալի, մի քիչ հասնենք տեղ, ընտեղից կնկարենք, այո, այստեղից երևում է հաղոստարի եկեղեցին, ոտով քանի կիլոմետր է, Նաև տվյալ ժամանակի կառուցողը այդ աշխարհների ժամանակ զոհվել, որի համար վերել ուշաքարտը տվեց, երկրորդը կառուցվել է 18-ից 13 հոկի ընթացքում,
Նաև ստեղ խոշոր դպրոց էլ է, դպնանոց էլ է։ Մեծ ընդհանուր ջա տարածք էլ էր 57 հեկտար այն ժամանակ իհարկե։ Այն ներքևը, եթե դուք տեսաք, մշակովի հողատարածքներն էլ խաղուղագիներ են մեծ։ Մինչև կա խաղուղագիների տեղերն էլ մա։ Նաև ունենք մեկ ստեղ թաված դերդերներ, քահանաներ, բոլոր իրանց գերեզմանոցներ կա, քաղաքը։ Ոնց են ոտով գնում։ Ինչու ֆինանսավորում չի դրամադրվում եկեղեցու վերականգնման, համալիրի վերականգնման։ Նախացալ տրի կամ փոխտեղումներ արեցին, հույս ունեցան որ դի վերականգնի։ Խմելու ջուր, հա։ Ու նա տեսեք ինչ հին շարված կա։ Մեջը գործ չկա, չէ։ Մաքուր ջուր։ Այստեղից ոտքով պիտի գնանք։ Տեսեք հավուց թարի ամբողջ համալիրը երևում, հա։ Այստեղից աղբի տեղը երևի այ երևում, հա։ Այն կամարը, որ կա, այդ կամարի մատով ցույց տվեցի տարածքում, հա, բայց դա կարևոր չի արդեն։ Մենք հիմա գնում ենք դեպի այնտեղ։ Գիշերը, քանի որ ուշ է ժամը եղը, արքելոցի աշխատակիցներ գնացել են բուն այս կիսականդ եկեղեցու մոտ, երևի չտեսնելով նկարը, այլ ուղղակի տնորենի հրահանգով չեն իմացել որտեղ նա են։ Համենայն դեպս անընդհատ խնդիրը լինում է, ինչքան է զգուշացնում են, մարդիկ գալիս են և թափում են։ Պատկերացրեք, որ մենք գտնվում ենք մի հրաշք պատմական հուշարձանի մոտ և ամեն հայ կամ ամեն մարդ, որը իր պետության պատմությունն է ուզում ուսումնասիրել, գոնե մեկ անգամ պետքա լինի նման վայրերում։ Հիմա մենք հավուց թարի վանական համալիրի մոտ ենք, որը կիսակառույց է, այդպես է մնացել, թեկուս վանական համալիրում գործունեություն են ծավալել և տեսեք դիմացը մեծ խաչ է երևում։ Աշխատակիցների հետ գնում ենք։ Ահա, շարժվենք առաջ։ Ու այդ գուրը։ Սա, ուզեմ ասել, գուր չի։ Սա այն խաչքարի, ինչպես ես։ Հա, պատվարը։ Ծներն են։ Խաչքարը էլ է թամար, չի գիտեմ։ Որ դարա, որ 8-րդ դար է։ Բայց շատ ինքնատիպ տեսք ունի։ Մինչև 10-րդ դար։ Եվ վերևը տառերը լավ չի երևում։ Ինչա գրված, հա, լսում եմ ձեզ։ Մինչև 10-րդ դարը սովորաբար բոլոր եկեղեցիները խաչքարը կառուցել են բազալտից։ Հա։ 10-11-ից հետո տուֆից։ Հասակ նայել եք զգաս որ դա։ Ահա։ Մետը մի հատ է գաղտնիքը։ Հա։ Իսկ վաղը միշտ ադարի։ Այդ գաղտնիքը ձայնագրենք, թե չէ։ Դե սպասեք, հարգելի իմ ալիքի դիտողներ։ Այս մուտքի մոտ հասանք։ Ստեղելի հետքեր կան շինությունների։ Գիտես ես մի շինում իշանալ։ Որ զգուշացնում են կենթանի։ Հլը խաչքարը ինչ սիրունը։ Հասանք տեղ, սենց քայլենք, ցույց տան, որ խաչքարը գեղեցիկ և շունիկը մեզ ուղեկցում է։ Սա կիսակառույց է, հա եղե։ Բայց ինչ հետաքրքիր է, շտատիվը պետք է հիմա։ Չէ, հիմա ձեռքով։ Ամբողջ տարածքը հետաքրքիր է, որ քարը քարի վրա հիմնական չտաշված քարերով պարիսպներ են սարքե։ Իսկ էստեղ այո, այս ամբողջն է կիսակառույցը մնացել։ Չէ, պարիսպներ էլ է, այս կիսակառույցը բանը քարերով։
Նկուղ արգիլ ունեցնեք, ուղակի լսել ենք հասկին դարել ենք հասկին դարել ենք ընգնելու տեղ չկա բացի օցերից Սիսնայիս կամաները կանդել նկուղ կարանք հելնենք Պաստորեն լավ խորքի Գիտեք, հին եկեղեցների կառույցները նաև ոնց են սարքել, որ այդքան բարձր է եղել։ Հիմա ձեզ դասական տարբերակն եմ ցույց տալիս, այստեղ բլրակի նման է, դուք արծրուն կանգնած եք բարձրության վրա, հետո այս բլրակները քանդվել են և պատերը արդեն բացվել են, շատ հնարավոր է, որ հենց այդ պատճառով էլ մնացել է այս թեքությունը։ Այո, Պարզելով նկուղ հարկ ունեցել։ Նկուղի հարկ ունեցել։ Իսկ կամար գերնիացել։ Իսկ հնարավոր է, բայց նկուղ չի եղել, այլ ուղակի պետք է բացվեր։ Հետաքրքիր բան ասեցիք։ Ոչ բացվեր։ Նայեք, կողքերից լցրել են։ Քարա կամ շիվա, չգիտեմ ինչ, հա։ Ես ասեմ այո կամար, որ նշանակ խորություն ունեցի, չէ՞, հասարակ։ Նաև գեղեցիկ խաչերը հուկ իրնի մեջ չէին ա։ Հա։ Դետ եմ ասում էլի, որ կարող է հետո հետագայում բացեին դուռը որտեղից էր։ Հա։ Ես միշտ գալիս եմ, որ ցեղը ծագի չկա, ընդ բեղումներ ունեն, դուզում վերակառուցեն, սա ծեր չէ։ Հա, բայց ընդեղ էլ ինչ որ մարդիկ գրել են 1953, ես էլ շնորհք չի։ Եվ աղբեն թափում, եւ գրում են։ Այս խնդիրը չի լուծվում մարդկանց մեջ։ Բայց հետաքրքիր է, բա ով ա քանդես ամեն ինչը։ Կարող ա երկրաշարժերը։ Նաև 1670 մետրի գարդին հզոր։ Հազար որ։ 1670 մետր ակամ։ Հունիսի 4-ին։ Գարդին հզոր երկրաշարժը էլ է։ Մենա գարդին 12000 զուգ մարդ ա մահացել։ Նաև մողոցաթերներով։ Ինչո՞ւ դարձանում է մողոցաթերներով։ Ինչ դա կարծա դառնի։ Ես է փոքր երեխայի երևի քարա։ Մենք եկանք հասանք այն տեղը, որտեղ նշվել էր, ու հիմա հանջատեմ վիդյոն, մի հատ ֆոտո անեմ, որ դնենք այդ ֆոտոն, որ տեսնեք, որ մաքրված է, նույնիսկ ամրացված է ցուցանակը։ Ժողովուրդ ջան, եթե գրված է, որ պահպանեք մաքրությունը, կարելի է նույնիսկ այս աղբամանների մեջը չլցնել, այլ հետներդ վերցրեք, ձեր աղբը տարեք։ Ինչ եք բերում լցնում այն տարածքը, որը պահպանվող տարածք է։ Ի վերջո դուք ինքներդ եթե չեք հարգում, ումից ինչ եք պահանջում։ Շունիկը քնելա։ Դեսեք ինչ բացառիկ, ուրեմն քարի քարտաշության գործ է։ Հեթանոսության նշաններով ուխտավորները գալիս են, քանդում են։ Այստեղ նայեք, տեսեք, կեղտոտել են խայտառակություն։ Խաչքարերն են, սենց շարել են սեղանի նման։ Ուվ։
շորջում ենք մեջով։ Ուզում եմ անրամասն տեսնեք ինչ աշխատանք են տարվել միջնադարում։ Այստեղ նույնիսկ դուռ կա։ Փաստորեն այստեղ են, հա՞, գալի մորթում այդ։ Գնանք արդեն հարցազրույցի։ Հարուստար, բանական համալիրի մասին խոսքը, որը գտնվում է Խոսովի պետարկելոցի Գառնի տեղամասի տարածքում, համալիրը տուրիստական երթուղի է, մշտապես լինում են տուրիստներ, բոլոր ժամանակներում գալիս են երթ տեղացիներ և արտասահմանցիներ, տեղացիների համար ավելի զեղչված 1000 դրամա մուտքի տոմսը, որը հենց տեղում ՀԴՄ-ով տպուն տալիս են, Գառնի գյուղի բնակիչների համար անվճար, հաշվի առնելով իրանց հավատքը, հավուստար, որը իրենք կոչում են ամենափրկիչ եկեղեցի։ Եվ մշտապես էլ եկածս օրվանից 7 տարի ստեղ մաքրություն են կարել։ Հիմի տեսեք, ես խոստանում եմ ձեզ, չհավաքենք, մի շաբաթ եկեք, երբ չնայած հիմա այս կորոնավիրուսի հետ կապված արգելված է մուտքը, չգիտեմ որտեղից են մտնում մարդիկ, շատ անգամ գալիս են տարբեր, ուրեմն հարայետներով բարձանում են այստեղ, շրջանցելով մեր ուղեփակոցը, մեր տեսուչներին, հնարավոր չի, որ ամեն օր այստեղ տեսուչը լինի, կանգնի, սպասի, որտեղ տեսուչը իր հանձնարարություն ունի, պահպանություն է իրականացնում տարածքում, ոչ թե պետք է աղբ հավաքի։ Բայց մենք այդ ամբողջ աղբը հավաքում ենք առանց սրտընջալու և տուրիստներին անգամ ենք տոպրակներ ենք բաժանում, որ այդ տուրիստները գան և այդ տոպրակներով իրանց աղբը հետ բերեն, թողեն մեր ուղեփակոցում, գալիս ենք այդ տոպրակներն էլ ենք հավաքում իրանց հետևից։ Աղբը մշտապես էլ հավաքվում է, մշտապես հավաքվել է, մշտապես հավաքվելու է, և մի դուք տեսնում եք տարածքը։ Այսինքն այս տարածքը եղել է մի շաբաթ, երբ որ հոսքը կլինի, գկա կտեսնեք նույն ձևով այդ կան աղբ հավաքված աստեղ։ Դա նորություն չի եղել մեր համար։ Եվ երեկ ես, որ ես ասում էի, որ որտեղ է այդ տարածքը, ես երեկ ուղարկել եմ իմ տեսուչներին, ուղղակի ուշեր ժամը եկել էին Վանչենար, և առավոտյան ժամը 5-ին հատուկ ջոկատին հանել ուղարկել եմ, որպեսզի պարզաբանեն, որովհետև իմ համար այն էր, որ ամբողջ տարածքը աղբ էր, աղբ չի եղել ամբողջ տարածքում, եղել է ուղղակի աղբը, որը այս աղբամանն էլ ես եմ բերել դրել։ Այս աղբամանները դրել ենք, որպեսզի գոնե ֆայմեն այդ աղբամաների մեջ լցնեն, որ մենք գանք տանենք այդ։ Հավաքում ենք, վերում լցնում ենք ստեղ, դու տեսակ մուտքի մոտ էլ աղբամաները դրածա, մաքուր վիճակում, հավաքվում է այդ աղբը, գալիս ենք մեքենան բարձում տանում ենք։ Մենք դարել ենք աղբահավաք կազմակերպություն, ոչ թե Խոսովի պահպանություն իրականացնող տեսուչներ, որը մեր վրա պարտականությունը հենց պահպանություն իրականացնել, ոչ թե աղբ հավաքելու։ Այստեղ 25-ից մինչև 60 տարեկան մարդիկ են աշխատում, ես անարմար եմ զգում, որ կռանում են և այդ աղբը հավաքում են։ Մաքրում են այդ աղբը թափած, այն, դա կարևոր չի, արտասահմանցի կլինի, թե մեր հայրենակիցները կլինեն, այդ կուլտուրան մեկը չսովորեցին, առավել եւս, եթե քեֆի տեղերում, ինչ-որ տաղավարներում նստում աղբը թափմեն, ինչ-որ տեղ էլի բան չի, բայց սրբավայրում աղբ թափելը, ես համարում եմ դա անձնավորություն։ Բան հովակի մեն, կներեք, որ ընդհատում եմ, հրդեհներ, աղբ, իսկ գուցե ընդհանրապես չթույլ տալ տարածք գան, որովհետև ոնց հասկանում ենք ավելի շատ ոչ թե զբոսաշրջիկներն են վնասում, այլ տեղացիներ, իրանց կենդանիներն են բերում, ոնց արահետները գիտեն, և բան ասեմ, անգամ կենդանին այդ արահետը զգուշացնելն էլ չի օգնում։ Գառնի այս Զորի կողմի ազգաբնակությունը, որը Զորի կողմն է բնակվում, առավոտյան բարձում են գոմի դռները և կովերին բաց են թողում։ Եվ կովը հելուն գալիս է, գալիս ենք ստեղ մարդ չենք տեսնում, կովերն են մենակ։ Քանի անգամ բանտարկել են կովերին, որպեսզի տերերը հայտնվեն և տերերին մենք տուգանենք, այսինքն ակտ կազմենք, վարչական տուժի ենթարկենք, եկել են, գյուղապետի հետ բազմիցս քննարկել ենք այդ հարցը, այդ տեղամասի պետը աշխատողներով գնացել են տնետուն, խնդրել են, որ ձեր անասուններին գոնե մի թույլ տվեք մտնեն տարածք։
Եվ այս ամբողջ հատվածում 100-ը տարա այդ կա։ Եվ 5 աշխատող։ Իսկ ինչ կարելի անել այդ դեպքում։ Ուղղակի քորդորները չեն ասում։ Իսկ իրավասու եք դու գանեք իրանց։ Մենք դուգանողը չենք, տեսչությունն է դուգանողը, բայց մի բաց թողեք, միչև տեսչությունը չգա։ Դե մի գիտեք ամբողջ խնդիրն էնա, որ այդ այսօր այս սոցիալական խնդիրների հետ կապված, եթե մարդկանց մենք սկսում ենք նեղություն տալը, դու պատկերացնու՞մ ես վաղը հրդեհի հետ կապված, ինչ էր կարան անեն այս տարածքների հետ մարդիկ։ Դե արդեն եղել է նման մի բան, հա։ Մենք աշխատում ենք ավելի շատ համոզելու, ավելի շատ բացատրելու, ավելի շատ հասկացնելու, քան թե դուգանելու։ Ես այդ դուգանի դուգանքի կողմնակից չեմ, ամենայնպես լինում են դեպքեր։ Ես ինքս անձամբ եկել եմ այստեղ, տեսել եմ Գառնիի դպրոցի ֆիզկուլտ ուսուցիչը կովերի հետ, կովերն էլ այստեղ կեղտոտել էին, թրքել էին այդ խաչքարերի վրա, եւ հա, մենք էլ նոր մտա տեսա։ Բնականա, որ ասենք, պատկերացրա ուսուցիչ ինչ պետք է սովորացնի իրա ինքը իրա աշակերտին։ Բերելա կովերին, հասելա այդտեղ, երբ որ բարկանում ես, ասում ես, ասում ես, այդտեղ չունենք առածացնելու, որտեղ բերեն։ Նմանատիպ դեպքեր շատ են եղել։ Ինչ վերաբերում է ቱրիզմի բացել փակելու, մինչև 2009 թվականը խոսովի կանոնադրությամբ օրենքով սահմանված էր մարդու միջամտությունը եւ մուտքը արգելվում է։ Բայց 2009 թվականից որոշվեց եւ կառավարման պլան հաստատվեց, որտեղ թույլատրվում էր գիտնականներ, մասնագետներ, կառույցներ, դրսի միջազգային որոշեցին, որ խոսովում կարելի է 5 երթուղին բացել եւ այդ երթուղիներով տուրիստներ գան, գնան, տեսնեն այս զբոսաշրջիկները, պատկերացում կազմեն մեր կենսարոցների վերաբերյալ, խոսովի պետարքելոցի վերաբերյալ։ Ես դրան կողմնակից եմ եղել, բայց այսօր ավելի շատ վնասվում է, քան թե օգտաբերում։ Գումարած, ինչպես միշտ մենք անդադ նշում ենք, այդ վիճելի տարածքները, որ չեք կարողանում։ Եվ վիճելի տարածքների խնդիր ունենք, եւ այսօր գյուղատեղի կա, որը այսօր ազգաբնակության որոշակի հատված այդ գյուղից բավականին վաղուց դուրս են եկել, բայց այսօր դասրել են իրանց դաչա, դայա մշտապես եղել 7 տարի։ Քանի ընտանիք է մնացել։ Դե իմի նայած, ձմերը մնում են 4-ից 5 ընտանիք, ամառը մինչև 35 ընտանիք գալիս է, եւ դա է խնդիր, եւ արքելոցի մեջ սեփական աշխատված մարդիկ տուն ու հողամաս ունեն, որ բազմիցս այդ հարցը ես բարձրացել եմ անձամբ, որ այս հարցը պետքա վերանա, եթե արքելոցը եւ այդ արքելոցը ունի իր ռեժիմը, եւ սա սա կոպիտ ռեժիմի խախտում է։ Արքելոցը չունի մինչև այսօր կադաստր։ Կառավարման նոր պլան կա, թե չէ։ Կառավարման նոր պլանը դեռ մշակվում է, արդեն երկրորդ տարին է մշակվում է։ Հիմա մենք գործում ենք նախկին պլանով, դաշոր ստին, որը լրացել է, բայց մինչև այսօր հենա կառավարման պլանը վերջնական չի բանը։ Ինչն է պատճառը։ Քննարկումներա, որտեղ այնտեղ հարցեր կա, մենք դիտողություններ, առաջարկություններ ենք ներկայացրել, քննարկման փուլումը հələ դեռ պատրաստ չի, վերջնական հələ դեռ հաստատված չի։ Տեսցում արտիվների պարը Սիրելի բարեկամներ, դուք արդեն ինձ հետ միասին եղաք Հավուց տարի վանական համալիրում։ Մենք հարցազրույց նաև վերցրեցինք, տարածքը ցույց տվեցինք, եւ ես ձեզ կոչով եմ դիմում, որպեսզի ուրել որ գնաք, թեկուզ ձեր աղբը չի, հավաքեք այդ տարածքը, որտեղ անթատ իրար վրա գցելով իմ աղբն է, իմ աղբը չի։ Այսպես էս երկիրը սենց աղբամանել մնում է, ուր որ գնում ենք։ Հետո էլ ասում ենք, մենք 1700 տարուց ավել քրիստոնյա ազգ ենք, մշակույթ սիրող ենք, մշակույթ սիրելը, ինչպես դասականն ասում, ամեն մեկի մեջը պետք է լինի այդ մշակույթը։ Հա, եւ ով որ չի բաժանորդագրվում է,
հավանության նշանն է դնում։ Stay tuned, միջ հանդիպում։ Կարծում եմ հետաքրքիր ճամփորդություն էր ահազանգի հետքերով։ Մենք նորից Խոսրովի արգելոցում ենք, այս անգամ Գառնիի տարածքում։ Դուք չեք եղել այս տարածքում։